Գետիկեն Անդրանիկ ասենք, կարող դուք նստած, կարող նստածան, այնտեղ դուք նույնպես վերաքննիչ բողոք եք։ Բողոք, ոչ։ Պարոն Գետիկյան, թողեք ես պարզաբանեմ, դիկին Սարգսյանը, դուք ներկայացրել եք վերաքննիչ, դուք նստած, դուք նստած, դուք ներկայացրել եք վերաքննիչ բողոք։ Ներեցություն, թողեք խոսքս ավարտեմ, էլի։ Դուք ներկայացրել եք վերաքննիչ բողոք, որը վերաքննիչ դատանը վարույթ է ընդունել մյուս բողոքների հետ համատեղ քննության առնելու նպատակով։ Բողոքները ներկայացրեցին բողոքաբերները, դուք եք մնացել ստայցիան, խնդրեմ ձեր բողոքը ներկայացրեք։ Եթե ձեզ համար դժվար է ներկայացնել բողոքը, մենք դիկին Սապարյանին ուզե խնդրենք ընթերցի բողոքը ձեր անունից։ Դիկին Սապարյան վերաքննիչ բողոքի օրինակ հանձնվեց ձեզ, ներկայացրեք Հաշի արդելու առջական վիճակը Պարոն Գետիկյան, բազարության պարտով, տանք նարորդին դիկին Սապարյան ներկայացրել բողոքը։ Դուժողը գտել է, որ կայացած որոշման կախվել է իրավունքների և կոնվենցիայի 12 բաժի պահանջը, և այդ որոշին պետք է վերացնի դրոշմանը դուժողներ այդ ֆոնդայինքը, ուժեղ են ամբաստանյաների կազմակերպած հանձնարարը ողջունեցության պատճառով, նույն դրական գործի նախաքումության ընթացքում Անդրանիկ Գետիկյան 2008 թվականի մարտի 18-ին հարցակնվել է որպես ուղղակ, Եթյուսում տվել այն մասին, որ 2008 թվականի մարտի 1-ի առավոտյան գտնվել է Երևան քաղաքի ազատության հրապարակում, որտեղ ոստիկանական ուժերի կողմից իրականացված գործողությունների ընթացքում ստացել է մարմնական վնասվածքներ և ուշադրվել է հետագայում իրական բարույթ իրականացող մարմնին հայտնել է, որ հրապարակում ստեղծված խառնաշփոթ իրավիճակի ժամանակ ոստիկանական ծառայողները գաղտնել և մահացնել դրանց վիճակում տեղակայված են Երևանի կենտրոնում։ Իմ ուղի պահանց դացել է կարված ձայն ու անք էլեկտրաշոկից ընձվել է, ոյս հետո ինչ որ առարկան հարված ստացել դրդի շրջանում և ուշատապվել, արդնացել է միայն Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում դերեր կանջահաստան բաժանմունքում, մասել է 1.5 օրից, դրանից հետո ամբուլատոր ուժում է ստացել, իրեն դժոխ ճանաչելու ոչխան մեր ազանագրվել է, որ կատարված արարքները երտեմանքով իրեն պատճառել է ֆիզիկական վրաց, որով պայմանավորված ասերքսը զրույել է 2019-ին ճանաչել է դժոխ։ Դժոխին տված նախնական եզրակարության ազանագրվել է նման վնասվածքներ ստացելու հանգամանքը, Մալայան արտադրական կենտրոնում իրականացրել է հետազոտություն, որոնց արդյունքում Գետիկյանի մոտակտորոշվել է ձախ ականջի վնասված, համաձայն հետազոտման տվյալների ստացած վնասվածից հետո հստակ որոշել, որ դա կապված է 1.03.2008-ի դեպքի հետ, հնարավոր չէ կապված բժշկական հաստատությունների բացակայության հետ, որի պատճառով առողջության միջին ծանրության մասը նկատմանալով ընդհանուր աշխատակցության ներդրումի կապված բարեկային կորուստը, նույն չեն կարողացել հետեւությունը այդպես շատ հստակ պատճառատեսական պահանջը դժողը հիմնավորում է մի շարք միջազգային նորմերի վկայացուցման Եվրոպայի փոխի նախարարների 1985 թվականի դժողի դերակատարական իրավունքի և դատավարության շրջանակում հանձնարարականով, որ ծախած խնդիրները լուծում չեն ստացել, և իշտ է դրական արդարադարության հիմնական գործառույթը պետք է լինի դժողի պահանջների բավարարելը և շահերի պաշտպանությունը, այնուհետև անդրադարձել է դրական արդարադարության նախարարքում դժողի պահանջների բավարարելու և շահերի պաշտպանության ուղղության միջոցներ ձեռնարկելու պետության պատրաստություններին, ակերոջակալին, որի չորս կետի համաձայն հանցագործությունից դժողներ դժողներ պետական ուղղությունները համապատասխան պետք է ունենա արդարդարության աջակցության և ենց պատճառած վնասի արագ փոխակցության իրավում, հրճակագրի 6-րդ կետի համաձայն անհրաժեշտ է օժանդակելային բանի ոզվարական և վարչական ընթացակարգերը սերության համապատասխան են հանցագործության զոհերի պահանջներին, այդ թվում դատակարգության ընթացքում դժողների ձերի դատավարության իրականացման պարտի ժանգետների և արձունքների մասին դժողների տեղեկատվության տրամադրելու միջոցով բարույթի ցանկացած փուլ գործի եկության վերաբերյալ դժողներին բարձի կարգավորելու հնարավորության ապահովելու և այդ կարծիքները քննարկելու եղանակով հատկապես երկուտեր հարց վերաբերում է դժողին ամբողջ դատավարության ընթացքում դժողին անհրաժեշտ օգնությունը տրամադրել և գործերի եկության անհարմար ձգտումները կանխելու և փոխարտության մասին կա։ Այնուհետև անդրադարձել է բողոք վերացանձը առաջացյան դատական արկը բեկանելու դրական գործով արկելու ուղղությամբ
հնարավորություն կտրվեր, որպեսի մեղադրողի շահամարդի մեղադրանքի պարտվանցին և իմեկական լոտություն իրավորված պարտունյանները ենթարդեն կրիական կաղացանակություն։ Դրոմ այդ հայտնել է, որ մարդու մեկից հետո երկրից դարձել է բարդի և առավիկումների մտնորով իրենց շտապություն մեկնարկ տեղավորվել են Մասիվի հիվանդանոց և առաջին ուղղություն ցուցաբերել է այնտեղ են կարել են անգիտակից վիճակում հիվանդանցում պահել են մեկ փոսով և 2003 մարդի 17-ին իր մոր մահվանով իրենք կանչել են գլխավոր դատախազություն սպառված են որևէ տեղ չդիմի և իր գործունեությունների վերաբերյալ հարցեր չբացառայնի, իրական վախը մեծ է, Տարիներ Սովայանի անվանակ ուժական կենտրոն ԿԲ-ն արձանագրել է, որ ուժերի աչքերն ունեն հատուկ բացացած կատարակ, ընդ որում արձանագրվել է, որ աջ աչքի ախտաբանական փոփոխությունները կարող են երկար տարիներ առաջ ստացած վնասվածքից հետո։ Ուժով հայտնել է, որ մարդի մեկի վաղարկոցում իրեն նկատմամբ կիրառվել է անհամաչափ բռնի ուժ և երկու քննադատան Լևոն Տեր-Պետրոսյանը դեմ Հայաստանի Հանրապետության գործով արձանագրել է փաստը։ Գտնվում է, որ առաջական դատարանի կողմից կարգված որոշման պատճառով շահերի շահերում բացարձակ անպաշտպան վիճակում առաջական դատարանի կայացված որոշման բացահայտ անտեսվել է իր իրավունքը, այդպես կայացված որոշում պետք է բաժանել նոր քննության և այդպես նոր քննության Ստայության բողոքների լուսումը ավարտվեց, մենք բողոք ունեինք նաև տուժող Տարեբոսյանից, բողոք միջև բողոքների քննությունը սկսել է, խնդրել է իր բողոքի քննության առարկաչ դարձնել և դրան է արդյունագրային որոշումը։ Ես ձեզ այն կտամ հիմա, մի բարքն սպասեք, խնդրեմ Պարուկ Էդիկյան։ Մի երկու բառ չդիք ինձ ախերան ասում, ըստայության ինչ ունեք ասելու, արտահայտվեք ձեր լսվածներու իրավունքը դատարանը ապահովում է։ Խնդրեմ Պարուկ Էդիկյան, դուք գրավոր բողոք էիք ներկայացրել, դուք ինձ ախերանը այն ընթերցեց, ավելացնելու ինչ ունեք, ըստայության ամփոփեք, հա՞։ Ասեք, ինչ որ բան, եթե ուզում եք բանը ավելացնել։ Հասկացա, դիք ինձ ապերան, դրա համար թույլ եք տալիս ձեզ մեզ օգնել և միջնորդավորված մեր ասացը հայտնել ժողը։ Պարուկ Էդիկյան, լսում եք ձեզ։ Նստած խոսեք դուք, Եվրոպա Վենետիկ եք լսում, հաշտարակությունից թույլ է էլ, վերջը կտայիտ Եվրոպա մորդը։ Ինչ ալեն ես խա իկնազապրություն մեջ, մինչ եվ երկ կնըքը։ Որոր եկ աչ կսել ագայ կսել վարդանում, որս ապմանոր եկ ասան Համմանորը հասում եք եմ եկ են հոգի հատիպան պաճակություն եմ տոսում։ Վիրատամը կալ ես եմ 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 կներ եմ կա։ Որենքով սանումը սկարտով կարջանք կներ եք, հա։